Rusastani nahagah Vladimir Putin, Fransei nahagah Emmanuel Macron și Germaniei cancler Olaf Scholz au înscris pe tevat cerahosa zurițin tătcom că narkelen așcharum pare naîn am vătanguțanet capvat zile viciaca. Putin i-a mozmam pare naîn că knajam narev mutkit în tesacan e finanțacan schal caga ca canuțan e faca rusa campaja micot snerihe de bankne. Rusastane patra stene pastel sevtovian nevahangis nerit Ucraina can hațahati chiar tahan mane neșele Putin havelel rusa can cogma bațe Kievi het gerkhosuțan verscăsman hamar. Germaniei caravaluțiunii cel terecatrel în vor Macron nu șolță Rusastani recavarin cocen are el dat harețnel razma ca în gorțăruțiun neși în Ucraina eu. Ier clitarați chiți dursberel rusa ca în zorchere, e vuhaki banac tuțiun nerscăsel, nahagah Volodimir Zelenskuhet. Ucraina պետք է վերականգնի մինչև փետրվարի 24-ը զբաղեցրած դիրքերը, հետո արդեն դիվանագիտական ճանապարհով վերադարձնի Ղրիմն ու Դոնբասը։ Այդպիսին է ուկրաինական հակամարտությունում հաղթանակի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու տեսլականը։ Նա հայտարարել է, որ պատրաստ է բանակցել միայն նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Ուկրաինան անպայման կհաղթի այս պատերազմում, այլ հարց է՝ երբ եւ ինչ գնով։ Չեմ կարծում, կարող ենք վերականգնել մեր տարածքային ամբողջականությունը միայն ռազմական ճանապարհով, այդ դեպքում 100 հազարավոր մարդկանց կկորցնենք, նշել է նա, հավելել՝ Կիևը Ռուսաստանին չի Zici voci Ղրիմը, voci Դոնբասը. Զելենսկին նաև ընդգծել է, եթե եվրոպացի առաջնորդները չեն ցանկանում Ուկրաինային տեսնել Եվրամիության կազմում, ապա պետք է հստակ հայտնեն իրենց դիրքորոշումը. Նա դեմ է արտահայտվել Եվրամիության անդամակցության ցանկացած այլ ընտրանքի. Բերլինը ռազմական առումով լքել է Կիևին, հայտարարել է Գերմանիայում Ուկրաինայի դեսպանը։ Նրանք հավանաբար այդքան խիզախություն չունեն, որ ծանր սպառազինություն տրամադրեն մեր երկրին, կարծիք է հայտնել Անդրեյ Մելնիկը։ Նա ընդգծել է, որ Եվրամիությանը Ուկրաինայի անդամակցության հարցում նույնպես հուսադրող ազդակներ չկան։ Գերմանիայի փոխկանցլեր Ռոբերտ Հաբեքը հերքել է ուկրաինական կողմի մեղադրանքները, թե Բերլինը ջանքեր չի գործադրում Կիևին աջակցելու համար, այդ թվում զենքի մատակարարման հարցում։ Մինչ մենք խոսում ենք, ուկրաինացի զինվորները սովորում են ինչպես կիրառել գերմանական ինքնագնաց հաուբիցները։ Մոտ ապագայում Գերմանիան դրանք կմատակարարի Ուկրաինային։ Այնուհանդերձ Բերլինը չի կարող կատարել Կիևի բոլոր ցանկությունները, պարզաբանել է Պաշտոնյան։ Փետրվարի 24-ից հետո Ուկրաինայի տարածքը լքել է շուրջ 7 միլիոն մարդ, հայտնում են ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն հանձնակատարի գրասենյակից։ Մեկ օրվա ընթացքում սահմանը հատել է ավելի քան 36,000 մարդ։ Լեհաստան է տեղափոխվել 3.5 միլիոնից ավելի փախստական, Ռումինիան ընդունել է շուրջ 1 միլիոն մարդ, Ռուսաստանը 970,000, Հունգարիան 671,000 փախստականի։ Լեհաստանի ներքին գործերի փոխնախարար Պավել Շեֆերնակերի խոսքով երկրին մի քանի միլիարդ եվրո է պետք ուկրաինացի փախստականներին օգնելու համար, իսկ Եվրահանձնաժողովի առաջարկած միջոցներն այսօր բավական չեն։ Թուրքական բանակի հրետանին ինտենսիվ գնդակոծության է ենթարկել Սիրիայի Հասեքե նահանգի հյուսիսում գտնվող Զարքան բնակավայրը, հայտնել են Սիրիայի ժողովրդավարական ուժեր քրդական դաշինքի հրամանատարությունից։ Նշվում է, որ ավելի քան 7000 բնակչություն ունեցող Զարքանում եւ դրա շրջակայքում պայթել է առնվազն 320 արկ։ Բնակավայրում են ապաստանել նաև փախստականներ Ռասելային սահմանային շրջանից։ Կան ավերածություններ, տուժել են բնակելի շենքեր։ Կոմյունիկեում ասված է, թուրքական օկուպացիոն ուժերը կիրառում են կոլեկտիվ պատժի քաղաքականություն եւ օգտագործում են հեռահար զենքեր, տարբերություն չդնելով ռազմական եւ քաղաքացիական թիրախների միջեւ։ Դիանա Գասպարյան, Լուրեր։